Վարեբոլ օրին, ձեր հետ ես եմ Միլա բլոգը եւ այսօր ես կնկարեմ իմ առաջին վիդեոն, որը կոչվի Back to School։ Դե ինչ, գնացինք։ Ես առաջինը ցույց կտամ իմ տետրերը եւ օրագիրը, գունավոր թղթերը, ալբոմները։ Ասա իմ գունավոր թուղթը։ Երկկողմանի գունավոր թղթեր, այսպեսի Hello Kids 14 թերթ է։ Հիմա ցույց կտամ իմ երկու ալբոմները, մեկը նկարչության եւ մեկը տեխնոլոգիայի համար։ Ես փոխվում եմ արդեն 5-րդ դասարան։ Իմ տետրերը ցույց կտամ։ Մաթեմա Մարիենի կներեք։ Սա էլ է նույնպես Մարիենի։ Մարիենի։ Սա էլ է Մարիենի։ Սայլ է Մայրենի։ I love New York։ Տեսեք ինչ սիրուն է։ Դրամատիկ։ Սա մաթեմ է։ Ափսոս, եթե մայրենի լիներ, ես դա կօգտագործեի անգլերենի համար։ Լավ Երևան։ Սա այս Պետրը ինչ շատ դուր է եկել, որը մաթեմ է։ Եվ այսպիսին է կալվը։ Եվ սա իմ որագին է։ Հիմա ուղենք տետրերը։ Վերջ։ Հիմա ցույց կտամ իմ պայուսակը, որը ես նոր եմ գնել։ Հիմա ես ցույց կտամ այստեղի եղած տետրերը եւ իրերը։ Հինգ հատ մաթեմ, թե մայրեն 1 2 3 4 5 6 7 8 9 հատ է դրկա այստեղ։ Իսկ ինչի 9-ը։ Լավ, ինչ 9-ը։ Մաթեմ եւ մայրենի մենք գցենք այստեղ։ Լավ, հետո գցենք։ Այստեղ ունեմ շատ կազմեր եւ գնահոր գրիչներ։ Այստեղ վերջացավ, կբացենք մեկը։ Այստեղ իմ կանոնն է։ Սա իմ սրիչն է, որ ես մեկ անգամ եմ օգտագործել, այստեղ նույնպես ունեմ սրիչ։ Այսպիսի այվոն, այստեղ սրունք պակենք, այստեղ թուստամ, սրիչ էլի, ջնջից, Միլան։
հասարակ մատիտ եւ 3 հատ տարբեր գրիչներ։ Սա ընտունայո։ Ստեղ ունեմ կլեյ, շտրիխ, էլի միլա, հա միլա, եվ երկու հատ կապուտ գրիչ, երկու հատ կարմիր գրիչ։ Մաստրան չենք տեղը։ Այստեղ պահում եմ իմ դելֆին մատիտները, մենակ, այստեղ պետք է պահեմ մատիտներս, որպեսզի չգիտեմ էլի չկեղծոտի։ Չանի, ես նիրտնում եմ դելֆին մատիտները և սրանք կտեղավորենք իմ պայուսակում, որ տեղի դուրս հանեցի։ Եվ վերջ, ես այսքան է գնեցի, դե ինչ, այսքան էր իմ վիդյոն, դրեք լայքեր և բաժանորդագրվեք իմ ալքին։ Եթե այս վիդյոն հավաքի 10-ից ավելի լայք, ես կնկարեմ մի վիդյո, որտեղ ցույց կտամ այս պապկայի մեջ եղած գրենական պիկնիկ, բայց իրերը։ Դե ինչ, հաջողություն։